ותיותר ירצה שרום מבני גיצת עשנות המיילוארן המוסנן ומאי. מכניה מיסטן תארטן ספסו מהרצ' נקין. סגן מינצ' ורצ'ינס לויסש חשקגש, הגיוציין יותר סטמסון לוארן הגרצה גיצהוור זגום ורובייני שרצ'נות. Кисрутар Ивандануц Есельстерицин Кнацель. Ирек Курфету Артен Лавер Водиниш Менак Сизды Катапери Рахананатад. Инка Чуки Демиш Техсанске Сурсид Сртапуца Камни. Tedo erken artan kancalar için bütün başlısa mücev karasını açan bu heden heden kancalar. Կտնվելով բժիշկների հսկողության ներքո, Կլարայի վիճակն օրորի ավելի է վատանում, սակայն հիվանդության մասին հստակ տեղեկություն չի տրամադրվում կնոցնողներին ու հարազատներին։ Սեսինան միջապես հասրեք Երևան, մինինգու են ձևալիս, բայց ընդեղ կանի հատսենք պրավեսրներ կանջելուց հետո հեշկեցին, որ մինինգու չկա ձետ, մինինգի Մայրաքաղաք տեղափոխելուց հետո վիրահատական միջամտությամբ Լուարան աղջիկ է ունենում, սակայն վերջինիս մոտ սրտի հետ կապված խնդիր է հայտնաբերվում։ Սկսեցին, որ այդ թույնը, որ իրանք սրսկել են, այդ թույնը բարձրացել է, ազդել երեխի սրտի մեկ կլապանը փակել, կապրի երեխեն ինիս 16 տարեկան, կես լուսավոր պետք է անջատեք հետ ակվարիում, ինչ որ հետ բանը անջատեք, ու արդեն երկրորդ օրը աղջիկս ընկավ կոմայի մեջ, 40 օր կոմայով, կոմայից սարտնա ոչ կխոսար, այդ ժամանակ ոչ կճանչնար։ 4 ամիս մայրաքաղաքում բուժում ստանալուց հետո Լուարա Փարվանյանը տուն է վերադառնում։ Երիտասարդ կինը գամվում է հաշմասայլակին, զրկում խոսելու ունակությունից։ Ամիսներ անց ընտանիքի անդամները դրական տեղաշարժ են նկատում Լուարայի մոտ։ Սպես կկանգնեցնենք պատի նահագին կկանգներ, թեթև ենք կբեռնենք քայլեր, թե ես մարզանք վանկենեին ժամանական ընդատ, հետո հետ գնաց, մետարուց հետո, նորից տարանք հիվանդանոց, տարանք հետ մխի տարերացու հիվանդանոցը, տեղի ինչ որ արտասամանյան բաներ կար, իրանց բժիշկներ, նայեցին նկարեցին նորից ամերով, ուղարկեցին
Yerunyan'ın modu. Yerunyan'ın patasını söz. Buzumçka. Buzumçka kam versin hette azotusyan artıyunkum dırvaz yezrakatusyan meç nışvume hivandusyan hette bialnı kara gire. Yerkara avun uğrağı, miçin uğrağı, kistos gliot փոփոխությունների MR պատկեր գլխուղեղի ատրոֆիայի զարգացման սկզբնական նշաններ անցել է 6 տարի ինչպես մայրն է ասում իրենց համար ժամանակը կանգի առել թեև շատ դեպքերում բժիշկների կողմից իրենց տեղեկացվել է որ հիվանդությունն անբուժելի է սակայն ամեն անգամ դստերը մի նոր մասնագետի մոտ տանելիս նոր հույս է արթնանում ծնողի սրտում հետո չնայած վեց տարվա ընթացքում շատ շատ եմ տարել հիվանդանոցները որտեղ մեր հիվանդանոցը մեր բժիշկը մի մացել է մարդը վասել է բայց անօգուտ նորից ճամպել է որ տեսել է մեզ կարեն Մկրտչյանին որ փուշվել է ուղիղը սանընթատ գնացել է հետ ուղիճան փուշ տարաչեն օգնեն իսկ լուարան այլևս չգիտի հավատալ աստծուն թե ոչ հավատալու դեպքում մաղ վերցել թե կյանք Ալա Բաղդասարյան Արթուր Մարկարյան ազդարար